Եղբայրներս, ես կխնդրեմ, կուզեմ, որ նաև մեր հեռուստադիտողն իմանա ամեն դեպքում ով է մեր հատուկը։ Խնդրեմ հանձնես հաղթողին։ Տիկնայք եւ պարոնայք, Նարին հենց այն մարդն է, ով Անին է հանձնում Arm Squid Game-ի 2 միլիոնը։ Ինչ կասես, սրտովդ է։ Իրականում ես այսօր ասեցի, որ ուզում եմ նախագիծը հաղթի տղա, ոչ թե աղջիկ, բայց շնորհավորանքներս։ Իրականում քո հաղթանակի ուրախությունի մոտ լրացման նաև այն փաստը, որ մարդիկ այն, որ չէի էլ ուզում հասնեին այս կետին։ Ինչևէ, շնորհավորում եմ, Հայկ ջան, քեզ նույնպես շնորհավորում եմ, որովհետև ես տեսա, որ դու էլի ջենտլմենություն արեցիր, կարծում եմ դա էլ Ես ավելի բայց չտեսա։ Ես դա նկատեցի։ Ես դա, հա, ես ինքս նկատել եմ։ Համենայն դեպս կցանկանայի տղա հաղթել, բայց ես նաև շնորհավորում եմ մեր մասնակցին։ Հաղթողը ինչ կասի։ Ես ուզում եմ ասեմ, որ իմ հաղթանակը սա չի, իմ հաղթանակը այստեղ ձեռք բերած իմ ընկերներն են։ Ես հաստատ իրենց հետ կիսելու եմ այս հաղթանակը ու գիտեմ, որ հիմա պապաս ինձ է նայում։ Ուզում եմ ջերմ բարևեմ ու ասեմ, որ այս հաղթանակը սիրան ա նվիրվում։ Այ ամեն։